Շնորհակալություն պարոն Միրզոյան, ակնհայտ այս նախագծով ձեր դրական մոտեցումները եւ նպատակները ընդլայնելու ընդդիմության լիազորությունները, բայց այստեղ այս ամբյոնից փորձարվեց իշխանության կողմից ներկայացնել այնպես, որ դուք մեզ համար բերել եք շատ մի լավ բան, մենք էլ ասում ենք, չէ, մենք դեմ ենք միայն նրա համար, որովհետև մենք միշտ դեմ ենք։ Դա այդպես չէ, մենք ասում ենք, որ պարզապես կարգավորումներում մենք տեսնում ենք մտահոգություն, խնդիր, և այդ մտահոգությունների վերաբերյալ ներկայացրել են գրավոր գաղափարներ։ Այո, հնչեց նաև, որ առաջարկներ չեն եղել, հանձնաժողովում դա չի քննարկվել, բայց մենք ներկայացնել ենք գրավոր գաղափարներ, ընդ որում դուք գաղափարներին նույնպես դեմ եք եղել։ Եվ այս իմաստով ես ուզում եմ ասել, որ այս նախագիծը իհարկե ունի դրական նպատակ, բայց մենք մտահոգություն ենք տեսնում, որովհետև իսկապես ընդդիմության համար միասնական թեկնածու ներկայացնելը դա շատ խնդրահարույց է, ուզում եք դա ընդունեք, ուզում եք մի ընդունեք։ Եվ այն նկատառումներին, դիտողություններին, թե ես ընդամենը նպատակ ունեմ աղմուկ հանելու, եթե ես ընդամենը աղմուկ հանած լինեի, դուք հարգելի իշխանության ներկայացուցիչներ, հերթով, շարքով, կարքով չէիք բարձրանա ազգային ժողովի ամբյոնի մոտ և իմ աղմուկ հանածին տայք ձեր մեկնաբանությունները։ Մենք այս օրենքի նախագծին այս տեսքով դեմ ենք քվեարկելու։ Շնորհակալ